Այսօր մտքովս անցել է հին ու բարի ժամանակներից, դպրոցական տարիներից 15 կոպեկանոց բուֆետի խաչապուրին։ Այն որ միշտ այդքան թարմ չէր լինում, սառած, բայց ինչքան հաճույքով ուտում էինք, ու ամուսնյակս բացառապես այդ խաչապուրին սիրում է վայելել տոմատի հյութով։ Տոմատի հյութը ունենք, ընտիր պանիրն ունենք, Գարունի կողմից ֆետա պանիրը, արտակարգ համեղ, փափլիկ ու յուղայնությունը տեղը։ Այդ ունենք, Մացարելան մեր տան մշտական բնակիչն է, կաուկա, ձյուը պետք լինելու, շատ չնչին քանակությամբ կաթնաշորը ավելացնելու, որտեղ դա ավելի է թեթևացնում այդ միջուկի զանգվածը։ Շերտավոր խմորն էլ ոչ, ես չեմ պատրաստել, ոչ էլ պատրաստում եմ շերտավոր խմորի վրա ժամանակ տրամադրել։ Ուրեմն, ինչ ենք անում, ջեռոցը միացրել եմ 190 աստիճան, անցնում ենք առաջ, ինքան արագա լինելու, մինչև աչքները թարթեք պատրաստել լինելու։ Ուրեմն, ձվի սպիտակությունը դեղնուցը կարազնացնենք, դեղնուցը վրան կգցենք, սպիտակությունը մեջը կդնենք։ Շատ թեթևակի, հարեմ, որ մարդ ես, սպիտակուց է, չնեղանա, որ չհարեցինք։ Հիմա պանիրն եմ, հիմա չափերն ասեմ, ճիշտն ասած եկեք բոլորդ խոստովանեք, որ մեզանից ոչ ոք չափով խաչապուրու միջուկ չի պատրաստում։ Հիմա կվերցնեմ մոտավորապես 100-150 գրամ ֆետան, մոտավորապես 100-ին մոտ գրամ մացարելա կդնեմ ու մի լավ ճաշի գտան սրանից կավելացնեմ։ Եթե միջուկը ավել լինի, կարող եք սարցարան դնել, միջուկը պակաս լինի, մի քիչ-քիչ կպատրաստեք, ես ապատրությունը։ Սա էլ դնեմ ու ես սա սիրում եմ ձեռքով խառնել, ով ինչ ուզում է ասի։ Իսկ կաթնաշորը իրոք շատ հետաքրքիր թեթևություն ա տալիս այդ զանգվածին, ու եթե հիշում եք, այդ խաչապուրները լույսեք լավ փակված են լինում, պանիրը մեջը քիչ էր լինում, բայց ինչ-որ տեղ հիշեցնում էր, որ սրա մեջ պանիր ա եղել։ Հիմա մերը համեղա լինելու, որտեղ ընտիր պանիրով եմ պատրաստում ձեռնուց։ Մի լավ խառնելու եմ, դառնա միասեր կամ համասեր զանգված, ու արդեն միջուկը պատրաստեմ։ Մի լավ դրորում ենք, գիտ մի քիչ դնեմ էլի սրանից։ Այս պանիրը բոլոր խանութներում հայկական կա, եթե մեզ մոտ չեք բնակվում, Կալիֆորնիան նկատի ունեմ, տեսանյութի ներքինում հողում կդնեմ Store Locator, կարող եք գտնել որ խանութներից ձերն ա հանգում, կարող եք ձեռք բերել կոնկրետ Գարունի արտադրանքը, ամենահամեղ կաթնամթերքը։ Այս էլ էսպես, հիմա միջուկը պատրաստ է, ոչ մի կաթի թշնամունը անենք մի հատ, մաքրենք մի լավ։ Ուրեմն, ուզում ենք բոլոր խաչապուրիների կամ պանրահացի միջուկը հավասարաչափ բաշխվի, դրա համար մեզ օգնության է գալիս մեր չափով մկրատը։ Հիմա արագ-արագ շարեմ, մկրատով չափերը վերցնեմ, հենց կենտրոնում էլ կդնենք, ուչից կտամ, ինչպես ենք ծալում, վրանձում ենք կսում, դնում ենք ջերոց, ջերոցն է կանչում, ինչ որ հեքիաթն է կանչումի, ջերոցն է կանչումը, հեսա տեղ ենք հասնում, հեչ չմտացեք։ Աչկաչապես ինձ շատ չէր խանգարել ես անգամ, ինչ ենք անում, թեթևակի այսպես ձեռքով տափակեցնում եմ, որ համաչափ տարածվի, ու հետո չորս կողմից վրա եմ բերելու մեջտեղ, հիշում եք էլ այդ խաչապուրիները, իսկ մսովն էլ էի շատ սիրում, մսովը եռանկյունի էր, պանրովը քառակուսի, ու ինչ համով էին, պետական խանութի ամեն ինչը համով էր, ասենք, տորթերը բա ինչ լավն էին տակտած, մեկու մեջ հին, ուտում էինք, երջանիկ էինք, այսպես վրա ենք բերում,
Այսինց, ուզ ես թեթևակի ամրացնում ենք, չեմ էլ չենք ամրացնում, ինքը սիրուն կբացվի. Տեղավորվի, մտիչ աչկիս փոքր ասա։ Որջ տեղավորվի ստիպած երկու տապակով կտխենք, չենք վախենա։ Կարող եք մենիսկ դնել սարցարան, հետո համել սենյակային ջերմաստիճանի բերել, հետո թխել, եթե չեք ուզում մի անգամից այդքան ասենք կալորիա վերցնել, բայց մենք այսօր ուզում ենք շատ կալորիա վերցնել։ Ինչ ալես ձվին մի փոքր կաթ կամ ջուր է պետք ավելացնել մի ճաշի գթալի չափով, որ շատ ձվային չլինի համը։ Նատ էր փոքր տապակ վերսնեմ, կաթ չունեմ, մի փոքր սերուցք կավելացնեմ, կիչիքնը, ես եսպես, մնակածը արդեն գիտեք, սիրունք, տարածելու ենք խմորի վրա, ձվի բեղնուցը, ու ջերոց ենք դնելու, մոտ առապես 30 րոպե կամ մինչև անուշ ոսկեգույն։ Մի լավ քերում ենք, ուղարկում եմ ջերոց մոտ առապես 30-33-34 րոպե, ու անպայման շերտավոր խմորը թխելիս պետք է սենյական ջերմաստիճանը լինի, որ լավ թխվի, թե չէ միջը հում կմնա։ Նայք, ես զգուշացրեցի, թխելու ենք հենց կենտրոնում։ Սը վարենք, ժամն էլ դնենք 30 րոպե։ Շողորդս 33 րոպ է թխեցի, նայց ինչ կարմրության եք նախնդրում, մենք սիրում ենք լավ կարմիր, տեղ-տեղ հետաքրքիր վարդի պես բացվեցի, մենք ինչ կարող եք ավելի ամուր անել, եզրերը իրար ամրացնել, եթե չեք ուզում բացվի, բայց որ բացվում ամ միջի պանիրն էլ ա կարմրում, շատ սիրուն ա լինում, սեք ոնց արդարացա, ամեն դեպքում իմ կարծիքով շատ ախորժելի են, հիմա մի հատ ատերվի համը տեսնեմ, չէ ձեր համար սպասում եք այդքան։ Լավ Արամ ջան, այսօր ձեր օպերատորը քեֆա անում, այս ուտելիքը իրականում մեր տանը արգելված է, ժողովուրդ ջան, դե կալորիան շատ ա, այս կողմեն կոմբայց են, որ ասում ա գիտեք ինչ, դե գիտեք ինչ, ուրեմն լոլիկի հյութը կամ տոմատի հյութը, գնաց, դիմացեք։ Իսը հաջորդ օրն եմ շատ սիրում, շատ համեղա, մի հատ ուտում ես, մի քանի ժամ ոչ ինչ չես ուզում ուտել, մի վերկեն մետ կումանեմ, այն հիմա համն ընկավ տեղը, ինչ եմ ուզում ասել, պատրաստեք, ժամանակա ժամանակ, այսպես ասաս ձեզ երես տվեք, կարելի է, հատկապես եթե կարոտում եք մանկությունը, մանկության ուտելիքները, դպրոցի բուֆետի եղաց չեղացը, ու չենք մորանում, եթե որակյալ համեղ կաթնամթերք ենք փնտրում, անպայման վերցնում ենք այս սիրուն բարի կովիդի դեմքովը, մեր հայկականը, ես է ուզում ասել ժողովուրդ ջան, ձեզ լավ նայեք, առողջ եղեք, ամեն ինչ լավ լինելու, կհանդիպենք, Արամ ջան, հյուրասիրում եմ։ Եգուշ։